այդ ժամանակ եթե հիշում եք 70 քաղ բանտարկյալ ունենք բանտերում երթերը ընդհանրապես արգելված էին մեր երթերը ծրում էին եթե տեսել է պատահել քորել էին այս ազատության հրապարակը թույլ չտալու համար այստեղ ցույցեր այսինքն բռնապետությունը այդ ժամանակ իրեն շատ ուժեղ էր զգում Բայց մենք մեր համար պայքարով, այստեղ հավաքված մարդկանց համար պայքարով, կամաց կամաց պարտադրեցինք բռնապետությանը, որ ազատության սահմանները այս երկրում ընդլայնվեն։ Եվ մենք հասել ենք նրան, եւ դա ձեր աշխատանքն է։ Ձեր համառությունը, ձեր հետևականությունը։ Մենք հասել ենք նրան, որ բոլոր քաղ բանտարկյալներին ազատեցին։ Հասել ենք նրան, որ ազատության հրապարակը մենք նորից վերադարձրինք ժողովրդին։ Մենք հասել ենք նրան, որ Հայաստանում ակտիվացել է քաղաքացիական հասարակությունը եւ պայքարում է մարդու իրավունքների համար բոլոր ոլորտներում։ Սա Հայ ազգային կոնգրեսի համազորթական շարժման 4 տարվա ներժագույն աշխատանքի եւ պայքարի արդյունքներն են։ Բայց մնացել է մեկ իրավունք, որը մենք դեռ չենք նվաճել, վերջին բարձունքը։ Այդ բարձունքը Մենք շատ շուտով նվաճելու ենք եւ դրա սկիզբը դրվելու է փետրվար ամսին։ Փետրվար ամսին ժողովրդի ընդվզման ալիքը ուղղված է լինելու Հայաստանում ժողովրդավարության հաստատմանը։ Ուղղված է լինելու նրան, որ մենք այս իշխանություններին, որոնք չեն ընտրվել, հեռացնենք Հայաստանից։ Այո։ Ոչ մի ավելի կարևոր արժեք չկա, քան այն, որ ժողովուրդը ինքը ընտրի իր իշխանությունը։